Ժիգուլի եք եւ մնալու եք Ժիգուլի, ի սկզբանե կատարյալ ձեր բնորոշումը ես տվել եմ։ Ես իրեն անձնապես չեմ վիրավորում, ես ձեր մտածողությունն եմ ներկայացնում, պարոն, բա չէիք լսում, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, չէիք լսում Կյուրեղյանի ելույթը, չէիք լսում Կյուրեղյանի ելույթը մինչև հիմա, չէիք լսում, չէ, բա չէիք լսում, բա չէիք լսում, պարոն Մինասյան, Կյուրեղյանին, բա պահանջեիք պարոն Արշակյանից, որ տիկին Կյուրեղյանին բան անի, ասի մի վիրավորեք, բա խի չասեցիք, ոնց ասի, ինչ ասեք, բա գնա լսի։ Լավ, էլի պարոն Մինասյան, խնդրում եմ, էլի եկեք, կգաք ելույթ կունենաք, կարտահայտվեք։ Պարոն Մինասյան, տեղից Հիմա ես էլի եմ ասում, ձեզ չի սպառնում ոչ կրթությունը, ոչ նորաձևությունը, որովհետև դուք ի սկզբանե կատարյալ Ժիգուլի եք, դրա նկարագրությունը տվել եմ։ Տգիտության մասին եք խոսում, դուք տգիտության լաբորատոր նմուշ եք, տեղով։ Դանինգ Կրյուգերի էֆեկտն եք, էդ էլ եմ տվել։ Դուք մարդ եք, ով որ այսօր բան Երևանի չէ, Հայաստանի համալսարաններից մեկում դաս է տալիս, բայց էլի չեմ դադարի հնչեցնել, երբ որ ասում էր բանը, Բագրատը մտավ Վանաձոր, անձրևը կտրվեց։